Երկու շաբաթ առաջ Հայաքվե ազգային քաղաքացիական միավորումը, Պառլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոն և Երիտասարդական ակումբների դաշնություն հասարակական կազմակերպությունների հետ համատեղ հայտարարեց, որ մարտի 30-ին Գյումրիում և Փարաքարում կայանալիք ՏԻՄ ընտրություններին կմասնակցի անկախ դիտորդի կարգավիճակով, իրականացնելու ընտրական գործընթացի ամբողջական իրավական վերահսկողություն։ Այսօր, երկու շաբաթ անց, ավարտվում է ընտրությունների քարոզարշավը, և մենք ցանկանում ենք հանրությանը ներկայացնել մեր նախնական դիտարկումները քարոզարշավի ընթացքում արձանագրված առավել էական խախտումների մասին։ Այսօր մեր ասուլիսի ներկա են Պառլամենտարիզմի զարգացման միջազգային կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Գոհար Մելոյանը, Երիտասարդական ակումբների դաշնության հասարակական կազմակերպության նախագահ, Հայաքվե վարչության անդամ Ատոմ Մխիթարյանը և Հայաքվե վարչության անդամներ Արամ Պետրոսյանը և Ցոլակ Հակոբյանը։ Եվ մինչև գործընկերներիս խոսք տալը, ես կուզենայի ձեր հետ կիսվել մի քանի կարևոր դիտարկումներով։ Նախ, ցանկանում եմ արձանագրել, որ որքան էլ որ թվում է, որ ամենակարևորը քվեարկությունների օրն է, և մարդիկ հաճախ ինչ-որ իմաստով շփոթում են քվեարկությունը ընտրությունների հետ, իրականում ընտրությունների ճակատագիրը զգալի չափով որոշվում է քարոզարշավի ընթացքում, և այդ տեսանկյունից մենք ցանկանում ենք արձանագրել, որ քարոզարշավը որոշակիորեն խնդրահարույց էր այն իմաստով, որ որոշ չափով Փարաքարում, բայց առաջին հերթին Գյումրիում կար բավական լուրջ ասիմետրիա, եթե կարելի է այդպես արտահայտվել, մի կողմից իշխանության թեկնածուի, մյուս կողմից ընտրություններին մասնակցող մնացած բոլոր թեկնածուների միջև։ Այսօր մենք կպատմենք նրա մասին, թե ինչում էր դա կայանում։ Ես մասնավորապես կուզենայի ձեր ուշադրությունը հրավիրել երկու դրվագի վրա, մնացած դրվագների մասին կխոսեն մեր գործընկերները։ Ուրեմն առաջի դրվագը տեղի ունեցել մարտի 18-ին, երբ որ Civic.am կայքը, որը ըստ տարբեր տվյալների կապված է իշխող կուսակցության հետ, հրապարակել է սոցիոլոգիական հարցման արդյունքներ, որով Գյումրիի ընտրությունների ընդգծված առաջատարը Քաղաքացիական պայմանագրի թեկնածու Սարիկ Մինասյանն է, մոտավորապես 45%։ Ընտրական օրենսգրքի 22-րդ հոդվածը, նրա երկրորդ մասը միարժեք սահմանում է, ես հատուկ կընթերցեմ այդ մասը, որ թեկնածուների, ընտրություններին մասնակցող կուսակցությունների վարկանիշների վերաբերյալ սոցիոլոգիական հարցման արդյունքներ հրապարակելիս հարցում իրականացնող կազմակերպությունը պարտավոր է նշվել հարցման ժամկետները, հարցվողների թիվը և ընտրանքի ձևը, հավաքման ձևը և վայրը, հարցի ճշգրիտ ձևակերպումը, հնարավոր սխալի վիճակագրական գնահատականը և պատվիրատուին։ Այսինքն, սա արվում է նրա համար, որ առավելագույնս ճշգրիտ, անաչառ տեղեկատվություն տրամադրվի ընտրողներին և սոցիոլոգիական հարցման անվան տակ ընտրողների կամքի վրա անուղղակի ազդեցություն չգործվի։ Տվյալ դեպքում ոչ միայն դրանցից ոչ մեկը չի հրապարակված, բացարձակապես, այլ նույնիսկ չի հրապարակված սոցիոլոգիական հարցում անցկացվող կազմակերպության անունը։ Սա ընտրական օրենսգրքի 20-րդ հոդվածի պարզապես աղաղակող խախտում է, ընդ որում ոչ մի ուրիշ տեղ, ոչ մի ուրիշ աղբյուրում մենք չենք տեսել այդ հարցման մասին որևէ տվյալ։ Եվ սա մենք ցանկանում ենք ներկայացնել դատախազությանը որպես հաղորդում հանցագործության մասին։ Եվ կոչ ենք անում նրանց հետաքննել ընտրական օրենսգրքի այս ակնհայտ խախտումը։ Կարող եք Civic.am կայքի մեջ մտնել մարտի 18-ին, քանի չեն հասցրել հեռացնել իրենց այդ հրապարակումը, մենք իհարկե ունենք screenshot-ները, և ինքներդ նայել այդ հրապարակումը։ Բացարձակ ոչ մի տեղեկատվություն չկա, թեև ընտրական օրենսգրքի բացարձակ պահանջ է։ Երկրորդ դրվագը, որի մասին ուզում եմ խոսել և հրավիրել ձեր ուշադրությունը, տեղի ունեցել տարածություն 3, մարտի 27-ին։ Գիտեք, որ երեկ բավական մեծ աղմուկ էր ընտրակաշառքների հետ կապված, հակակոռուպցիոն կոմիտեն հանդես եկավ այո հայտարարությամբ, և բնականաբար որոշակի իրավական գործընթացներ են տեղի ունենում, որոնք այսօր էլ շարունակվում են։ Բայց նույն ժամանակ, դրան զուգահեռ, մարտի 27-ին Ազգային ժողովի ճեպազրույցի ընթացքում Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոջոյանը հանդես է եկել այսպիսի հայտարարությամբ, որ ընտրակաշառքը գենետիկորեն կապված է ընդդիմության հետ։ Այսպիսի հայտարարությունը պարունակում է իր մեջ ակնհայտ զրպարտության տարրեր, բայց նաև սպառնալիք է ընտրությունների մասնակից ընդդիմադիր թեկնածուների նկատմամբ, որովհետև չի հատկորոշվում, թե որ կոնկրետ թեկնածուին է դա վերաբերվում, այլ ընդհանրապես ընդհանրական պնդում է արվում ընդդիմության նկատմամբ։ Եվ հաշվի առնելով, որ պարոն Կոնջորյանը Քաղաքացիական պայմանագիր իշխող խմբակցության ղեկավարն է, ըստ էության դա իր մեջ նաև ուղղորդման տարրեր է պարունակում իրավապահ մարմինների համար։ Նրան երկրորդել է նույն խմբակցության քարտուղար Արտուր Հովհաննիսյանը, որը հայտարարել է երեկ, և դրան շատերդ ականատես եք եղել, որ ընտրակաշառք տվողներին իրենք պատերով են տալու։ Հիմա եղել են ընտրակաշառքներ, թե չեն եղել, դա իրավապահ մարմինների խնդիրն է և իրավապահ համակարգն է, որը լիազորություն ունի զբաղվել և ընտրական օրենսգրքի, և քրեական օրենսգրքի խախտումներով և համապատասխան պատժամիջոցներ կիրառելով, հա։ Ազգային ժողովի որևէ պատգամավոր իրավասություն չունի այդ հարցերին անմիջականորեն միջամտելու, առավելևս որևէ մեկին պատերով տալու։ Ուստի մենք կարծում ենք, որ երկու այս պատգամավորների, որոնք կարևոր դեր են զբաղեցնում քաղաքացիական պայմանագիր իշխող խմբակցությունում, այս մեկնաբանությունները տվյալ դեպքում խախտում են ընտրական օրենսգրքի 23-րդ հոդվածը, որը պահանջում է, որ ընտրարշավի ժամանակ վարչական ռեսուրս չկիրառվի։ Վարչական ռեսուրսը եւս հստակ սահմանված է, դա ի պաշտոնե անձանց կողմից տիրապետվող ցանկացած բնույթի ռեսուրս է, դա կլինի ֆինանսական, կազմակերպչական ռեսուրսներ, լրատվական ռեսուրսներ, տարածքներ եւ այլն եւ այլն։ Տվյալ դեպքում այս երկու պատգամավորները, հիշեցնում եմ նորից, որ դա տեղի ունեցել է ազգային ժողովի ճեպազրույցի ժամանակ, ոչ թե ընտրարշավում, փաստացի չարաշահել են վարչական ռեսուրսը, իրենց վարչական ռեսուրսը, նաև իրենց պաշտոնական դիրքը եւ անուղղակի ճնշում են գործադրել ընտրողների նկատմամբ։ Մենք կոչ ենք անում տվյալ դեպքում Կենտրոնական ընտրական հանձնաժողովին եւս ուսումնասիրել այս դեպքը եւ տեսնել, թե որքանով է դա ազդում ընտրությունների ընթացքի վրա։